Արտահերթ ընտրությունների որպես գաղափարի շուրջ կոնսենսուս հասարակության մեջ եւ նույնիսկ քաղաքական դաշտում կա։ Խնդիրը պայմանների մասին է։ Իսկ պայմանները պարզ չեն։ Փաշինյան առաջարկում է արտահերթ խորհրդանական ընտրություններ կազմակերպել իր իշխանության օրերին։ Հայրենիքի փրկության շարժումը թե ոչ մի դեպքում վարչապետը թող հրաժարական տա ժամանակավոր կառավարություն ընտրություններ կազմակերպի, որ արդար լինեն վարչական ռեսուրս չօգտագործվի։ Սրանից պարզ պայմանների մասին էլ ինչպես են ասում։ Կարծում եմ, որ բանակցությունների կամ խորհրդակցությունների իմաստը հենց նրանում է, որ յուրաքանչյուրը բանակցային սեղանին դնում է իր հաղթաթղթերը, իր բանակցային ռեսուրսները եւ հաշվի առնելով արկա իրողությունները փորձում են ինչ որ ընդհանուր մի բանի հասնել։ Ընդհանուր բանի խոսքի կհանգեն հիմա դժվար է ասել, բայց կա նաև իրողություն։ Կողմերը հանդիպելու առաջարկները կտրուկ չեն մերժում։ Քաղտեխնոլոգն ասում է, առաջադրված պայմանները այս դեպքում կարելի է կախման կետեր համարել։ Իսկ այն, որ հայրենիքի փրկության շարժումը Փաշինյանից պահանջում է հանդիպումը խորհրդարանում ու ուղիղ հեռարձակմամբ անցկացնել, ամենևին նոր բան չէ։ Ինչ է Փաշինյանը 2018-ին Սերժ Սարգսյանի հետ լրագրող Աշատ միջավայրում չէր հանդիպման եկել։ Այս վարկյաններ տևած հանդիպումը հիշեցիք։ 2018-ին դեռ ընդդիմադիր Փաշինյանն ասում էր, որ ցանկացած քննարկում ու բանակցություն պետք է ժողովրդի համար բաց լինի։ Ինչևէ, Վիգեն Հակոբյանը այլ հանգամանքի վրա է ուշադրություն հրավիրում։ Խորհրդարանում հանդիպում պահանջելով հայրենիքի փրկության շարժումը ենթատեքստերով նախագահին էլ է ասելիք ուղղում։ Ըստ էության վերաբերմունք ցուցաբերվեց նախագահի հանդեպ, ցույց տրվեց, որ նախագահն այս ընթացքում այնքան է հասցրել, այսպես ասենք, հուսախապանել, այսպես ասեմ, հա, քաղաքական ուժերին, այսպես անորոշություններով, անորոշ դիրքորոշումներով, որ ըստ էության որպես անդրաշնային մանդատ համարվում է ոչ թե նախագահի ինստիտուտը, դա հենց այդպես է ընդհանուր առմամբ, սահմանադրությամբ առաջնային մանդատ դա, գիտեք, պարլամենտն է։ Նախագահականն ու գործադիրը դեռ համադրում են քայլերը հոգուտ վարչապետի։ Վիգեն Հակոբյանը շարունակում է սա նկատել, որքան էլ որ նախագահը պարբերաբար փորձում է ընդդիմադիրի կեցվածքից խոսել։ Հիմա ժամանակն է սկսել իշխանության դեմ աշխատել։ Քաղաքական, տնտեսական, սոցիալական ճգնաժամ, չլուծված ու չլուծվող խնդիրներ, սրանք հաստատ Փաշինյանի ռեյտինգին չեն նպաստում։ Եզրահանգումներ, վարչապետն արտահերթ ընտրություններ չի ուզում, բայց այլ ընտրանք էլ չունի։ Սեղանին դրված հիմնական հարցը հիմա մեկն է. որ կողմը շատ ավելի շահ է կան վիճակում կլինի, երբ բանն ընտրատեղամաս հասնի։ Արփիս Քասյան, Աշոտ Մանոյան, Հայլուրի համար։